զարգացնելու ենք, ծաղկացնելու ենք։ Ամենակարևորը երաշխավորած խաղաղություն, որ պատերազմ չլինի։ Դռները փակենք պատերազմի ընդմիշտ, որ ճաչ չդզա։ Դա այն դեպքում կլինի, երբ որ լինի երաշխավորած խաղաղություն, որ հիմնական մեր դաշնակիցներից մեր կողքը լինեն, իրենք ստորագրեն, այո, եթե խաղաղություն մենք եւ Ադրբեջանը իրար ձեռք ենք բերել, ուրեմն որևէ մեկ իրավունք չունի քայլ կատարել։ Այսօր Ադրբեջանը, ժողովուրդ, սաղ մեր բարձունքների վրա նստած է, հետ չի գնացել, գրաված հողերի վրա նստած է եւ պահանջներ է ներկայացնում, ժողովուրդ։ Մեր գերիները այնտեղ են։ Եթե այսօր խաղաղություն է, վախի չեն գալի մեր գերիները։ Վախի չեն գնում, նրանք պահանջներ ներկայացնելով ման են գալի։ Ժողովուրդ ջան, նրանք հիմնական մեզնից վառված Ադրբեջանը։ Նա ուզում է վրեժ լուծի։ Իսկ մենք պետք է խելացի գտնվենք, որ կարողանանք լիարժեք, միասնական, առանց արյունի, բարձր մակարդակով, քննարկելով, բանակցելով, չլուծվող խնդիր չկա, ժողովուրդ։ Պետք է մոտեցում, պետք է կապ, ընկերություն, շրջապատ, ճիշտ բանակցություն, ի օգուտ երկրի, ի օգուտ ժողովրդի, ի օգուտ պետության։ Ես, ժողովուրդ ջան, ինչ ասեցի ձեզ, ես այսքան ժամանակ չի եղել բան ասեմ, չանեմ։ Ինչ է որ իմ ուժի բան, ես ասել եմ եւ պատրաստ եմ։ Ունենք լավ թիմ։ Ամենակարևորը ոչ թե պաշտոնների պետք է բարգավաճ լինի միայն, այլ ով կարա դա անի, կարող է կուսակցական լինի, կարող է ուրիշ կուսակցությունից լինի, բայց մարդը տվյալ ոլորտում իրոք արդյունք է ցույց տվել, բոլորն էլ ճանաչում են։ Այսօր մենք միազգ ենք, մի ժողովուրդ։ Կուսակցության 80 կուսակցություն կա։ Սաղի ցավն էլ տանեմ, ես ոչ մեկի վրա չեմ շպրտում։ Ամեն մեկը իր չափով, բայց բոլորը պետք է համախմբվեն, ով կարանի, ով կարա այս վիճակից հանի ժողովրդին, ապահովի անվտանգությունը, զարգացնի տնտեսությունը, ժողովրդի հարցերը կարգավորի, խնդիրները լուծի, որ ժողովրդի դեմքին ժպիտ գա։ Այնպես որ որոշողը դուք եք։ Գիտեմ այսօր վախեցել են, շարժը նայում են, քվեարկությունները նայում են, եթե ասենք իրանք իմանան իրենց արդյունքները լավ է, այսօր գնում են, որ արդեն իրանք 90% ձայն ունեն։ Որ լավ լիներ, տենց խառնված չէին լինի, ժողովուրդ։ Այսօր մենք բացառված է գումար բաժանենք, ամեն տեղից 5 հոգի, 10 հոգի տանելով, չգիտեմ ինչի համար, ես ձեզ ասում եմ, չկա այդպիսի բան։ Դուք էլ չեք լսել, որ մենք գումար բաժանենք, ձայն ուզենք։ Դա վախի մթնոլորտ են ուզում ստեղծեն, բայց դա էլ իրենց չի փրկելու։ Եթե ես պատրաստ եմ մինչև վերջ, իմ թիմի կողքը կանգնած եմ, մենք ասել ենք, ոչ մեկի վրա ձեռք չշպրտեք։ Կփորձեն, ուրեմն պատասխանը կստանան։ Իսկ փորձեն էլ, մենք ընտանիք մտնելու իրավունք չունենք։ Ընտանիքը սրբություն է։ Բան ունենք, իրանց ենք ասելու, ժողովուրդ ջան։ Այնպես որ, պարզ է, գործից են հանում, ակտ են գրում, դիմում էլ չգրես, հենց այնպես ազատում են, այդ պետք է մտածեն այդ ազատողները։ Ամսի 7-ից հետո ինչ են պատասխանելու։